Նախ շնորհակալություն դարձյալ այս արեթին համար, ուրախ եմ, որ ձեր մեջ եմ, ձեր ներկայությամբ Աստծո խոսքը պիտի բաժնեկցեմ։ Ստա պարզ լիներ մեզ մեն յուրաքանչյուրը իր կյանքի մեջ, լա իր անցյալի դարիներու մեջ և կամ ներկա օրերու մեջ ունեցած է բահեր, երբ գտնված է դժվար վիճակի մեջ կամ անել կացության մեջ, այսինքն ելք չունեցող, ջարդ չունեցող, կամ վտանգավոր վիճակի մեջ, հուսահատ վիճակի մեջ, թշպախտության մեջ, ցախողության մեջ, դարաբանքի, ցավերու, դխրության սուքի մեջ, վիշտի մեջ, շարքը գրնա շատ երկարիլ, շատ բարականեր գրնանք թվել։ Եվ գարիկը չգա հարցնելու, թե ով այսպիսի բարականերու մեջ չէ եղած, որովհետև անպայման, ասոնց մեն նվազագույնը մեգուն, ամեն անհատ իր կյանքի ճամփորդության ընթացքին կհանդիպի։ Մեր դերը ինքս ավ մեզի, աշխարի մեջ նեղություն պիտի ունենակ, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարին հաղթեցի, պիտի ունենակ ասավ։ Մեր դերը երբեք մեզ չխոստացավ նեղութեն է զուրկ կյանք մը ունենալ այս աշխարի վրա։ Սիրելիներ, այնքան ադեն, որ մենք մարմնով երկինքի դակ կաբրինք, բնական է, որ նեղություն պիտի ունենանք։ Միայն երբ օր մը երկինք բարձրանանք, հոն է, որ նեղություն պիտի չունենանք։ Հիմա պիտեսեք, այսինչ բացասական արդահայտություններով լեցուն խոսքերով սկսանք մեր պատգամը այսօր, բայց ասոնք հավատացյալին համար բացասական արդահայտություններ պետք չէ թվին։ Հակոբոս Արաքյալ իր ընդհանրական նամակին առաջին գլխում մեջ ինչ կսե. «Եղբայրներ, բոլորովին ուրախության արժանի բան սեպեցեք, երբ գերբ-գերբ փորձանքներու մեջ ինակ»։ Ինչու Արաքյալը կսե ուրախության արժանի բան սեպեցեք։ Պատասխանները մեկը, Եփրայեցի քրկին հեղինակը գուտա ասելով. «Վասնզի դերը իր սիրածը գխրադե և գծեծե ամեն մեկ որդի, որ կընդունի»։ Գծեծե, այսինքն ոչ թե ծեծ իմաստով, այսինքն գհղգե, գոփե անցը։ Ահա թե ինչու պետք է ուրախանալու բան համարենք, որովհետև Աստված մեզ կսիրե։ Գուզեմ շարունակել այս համարին հաջորդող մի քանի համարները, որ 12-րդ գլխում մեջ են, և գսեն. «Եթե խրադի համբերեք, Աստված ձեզի հետ որպես թե որդիներու հետ պիտի վարվի, քանզի որ որդին է ան, որուն հայրը զինք չի պատժեր, իսկ եթե թուք առանց խրադի ըլլակ, որուն ամենքը մասնակից եղան, ուրեմն խորթ եք թուք ու ոչ թե որդիներ»։ Նաև մարմնավոր հայրերեն, որ մեզ գխրադեն, այսինքն մեր մարմնավոր երկրավոր հայրերը, գբատկարինք, որ չափ ավելի պիտի հնազանդինք հոգիներուն հորը ու ապրինք։ Վասնզի անոնք քիչ օրեր մեզ կխրադեն, իրենց հաջո երևցածին պես, մեր երկրավոր հայրերու մասին է խոսքը։ Բայց հոս ուշադիրը լանք, բայց Աստված մեր օգտին համար, որպեսզի իր սրբությանը հաղորդակցինք։ Եվ գսե հիրավի ամեն խրատ նույնադեն ուրախարար չի թվիր, հավատդրդմարար, բայց յետքը արդարության խաղաղարար բդուղը գհադուցանե անով վարժվողներուն, անոր գվարժվի անոնց արդարության բդուղը գքաղե։ Մենք ինչու գհանդիմանենք կամ գխրադենք կամ իբահանջել հարգին գզբաճենք մեր զավակները, որովհետև անոնք մեզ մեծ ծնած են, կսիրենք իրենց, կքուրքուրանք, կվախնանք իրենց վրա։ Եվ գուզենք, որ ճիշտը սխալեն զանազանել քիտնան, որովհետև գիտենք, որ դագավին կյանքը շատ բաներ բահած է իրենց, շատ բաներու պիտի հանդիպին։ Եվ գուզենք, որ իրենք գոպվին և պատրաստվին թիմակրավելու և հաղթահարելու այդ բոլորը։ Այլապես, եթե պատրաստված չլան, դգար պիտի մնան և պիտի ընգրգին և ընդջվին կյանքի հարվածներուն տակ։ Իրենք կալ մեր զավակներն ալ ճիշտ է, որ գնեղվին և գցավին նույն բահուն, բայց վերջը, երբ կմեծնան և կգիտակցին, կհասկնան, որ ինչ որ ըրած ենք, իրենց օգտին համար ըրած ենք։ Եթե մենք, որ մարդ արարածներ ենք, մահկանացու ստեղծվածներ ենք, այսպես կվարվինք մեր զավակներուն հետ, հապա որքան ավելի ամենափարի և անմահ մեր Աստվածը, որ ինքն է մեզ ստեղծողը։ Սիրելիներ, ուրեմն չվախնանք որևէ տեսակի դժվարութենե, որ մեզ կհանդիպի, այլ վստահինք Աստուծո սիրույն, վստահինք Աստուծո նախախնամությանը, Աստուծո ամենաքիտությանը, Աստուծո քերիշխանությանը, Աստուծո բահբանությանը։ Փորձանքները, նեղությունները միշտ կան մեր կյանքի մեջ, բայց մենք
մեր անձերը պետք է վարժեցնենք այս փորձանքները ընկալելու, առանց ընկճվելու եւ առանց քանկադելու, այլ ինչպես քաչասրդությամբ, անոնց թիմանալու վարժեցնելու մենք զմես։ Վարժեցնենք այն աստիճան, որ անոնք մեզի ուրախության արժանի բան համարենք, ինչպես որ Հակոբոս Արաքյալը գսե։ Այն ժամանակ է, որ հասուն հավատացյալներ գլանք, գհաղթենք աշխարհին մեր դիրոջ նման եւ Աստուծո սրբությանը կհաղորդակցինք։ Դարձյալ հիշելով մեր դիրոջ խոսքը, որ ասավ, աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Իսկ ինչպես կարելի է այս մեկը իրականացնել։ Ինչպես կարելի է այս աստիճանին հասնել։ Ինչպես կարելի է քաչասիրտ լալ եւ հաղթել։ Միայն ու միայն դիրոջ վստահելով։ Բայց չենք կրնար վստահել դիրոջ, եթե չենք ճանչնար Աստված։ Մեր մարդկային հարաբերական կյանքի մեջ որքանով դրամապանական է վստահել անձինը, որուն չենք ճանչնար։ Գրնանք մեր անձնական մտահոգությունները, մեր ընտանեկան քախնիկները, գիսել մեգումը հետ, որուն բնավորության կիզերուն ծանոթ չենք, կամ վստահ չենք, որ վստահելի անձն է։ Ուրեմն կարևոր է, որ մենք այդ անձին փնավորության քիզերուն ծանոթ ըլլանք, մտերիմ ըլլանք անոր եւ մանավանդ այդ անձը վստահելի անձ ըլլա։ Եթե ձեր յանքի մեջ ունիք այդպիսի բարեկամ, անիկա ցեզի օրհնություն եւ փախտավորություն է։ Հապա որքան ավելի մեծ օրհնություն եւ երջանկություն եւ փախտավորություն է, երբ այդ բարեկամը ըլլա մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Գիտեք, եթե մեզ մեկը բարեկամ ունենա, որ պետության մեջ ծիրկ ունի կամ որևէ մեկ բաշտոն ունի, մենք ինչ կլանք, քիչը ինքնավստահ կլանք, հպարտ կլանք, ուրախ կլանք, որ մեր գործերը բերի քալեն։ Մենք որովհետև վստահելի անձ ունենք, մենք միջնորդ ունենք։ Որքան ավելի մեր Տերը Հիսուս Քրիստոս, որ ինքն է այդ Տերերուն Տերը, Թագավորներուն Թագավորը, երկինքի եւ երկրի Տերն ու Արարիչը։ Գա բարեկամը, որ նախքան թուն քո հոգերդ իրեն հայտնելը, ինք արդեն ծանոթ ըլլա անոնց եւ պատրաստ քեզի օգնելու։ Գսեն թե երկվորիակները ամենեն շատ իրար մոտ կլան, ամենեն շատ իրար կհասկնան եւ իրար գսկան։ Բայց մենք մտածենք, ով է այդ երկվորիակները այդպես ստեղծողը, եթե ոչ Աստված։ Բոլորս կխոստովանենք, որ աշխարհի վրա չկա մեկը, որ մեր անձը մեզի չափ կճանչնա, չէ՞։ Բայց Տերը, սիրելիներ, Դագավին մեզ մի ալավելի լավ կճանչնա մեր անձը, որովհետև ինքն է մեզ ստեղծողը, ինքն է մեզ պատրաստողը, շաղողը, շինողը։ Գիտեք, մենք որպես դանդիգիններ բարձ օրինակ ունենք, երբ գարգանտակ պատրաստենք, հյուր մը պիտի ունենանք եւ հյուրին պիտի հրամցենք գարգանտակը։ Գարգանտակը, որ կպատրաստենք, այդ փաղաթրությունները ամբողջ մանրամասնություններով մենք ճանոթ ենք, անոնց որովհետեւ մենք պատրաստած ենք։ Երբ հյուրին հրամցենք, հյուրը քաղցրահամ գճաշակի այդ մեկը, բարձրապես այդ քաղցրահամը առնելով, բայց չի գիտեր թե այդ փաղաթրությունները ինչ են, ինչով պատրաստված են։ Միայն մենք ճանոթ ենք, որովհետեւ մենք ենք պատրաստում մեր ցերկով։ Քանի թքալ, քանի խավատ, այդ մանրամասնությունները մենք գիտենք։ Նույնն է մեր Տերն է։ Ինք մեզ պատրաստեց, ինք մեզ ստեղծեց իր ցերկով։ Մենք չենք մեր անձերուն Տերը, այլ ինքն է։ Սաղմոս 2-ում գսե՝ «Իմ մորս, որով այնեն, թուն ես իմ Աստվածս»։ Ինքն է, որ մեզ գազմեց մեր մոր արքանդի մեջ, ընդամենը մեկ փչիչ է։ One single cell։ Ինքն է, որ այդ մեկ փչիչը բազմապատկեց, դարբեր բաշտոններով, դարբեր խորձարաններ հարաճացուց ամենայն ծախսընտրությամբ, զգուշությամբ, խնամքով եւ կարգավորությամբ։ Իդեպ նշեմ, որ չափահաս մարդու մարմինը գունենա մոտավորապես 30 տրիլիոն փչիչ։ Գնաք պատկերացնել, ինչ հրաշալի գործողություններ դեր կունենան մինչև այդ թիվին հասնելը, մեկ փչիչեն 30 տրիլիոն փչիչ։ Ասոնց մի ամեն մեկ փչիչի մեջ ինչ կանոնավոր գործողություններ կկատարվին անընդհատ, որպեսզի մեր մարմինը առողջ մնա։ Այս բոլորը կկատարվին առանց մեր լուրին կամ գիտակցության։ Հիմա այս պահում մենք գիտենք, թե մեր փչիչները եւ գործարանները ինչ վիճակի մեջ են, ինչպես կգործեն, ինչպես կսնվին, ինչպես թույները կմաքրվին, ինչպես գազերու փոխանակում գլա իրար միջև։ Այս գործողություններուն գործընթացի մեջ փոքրակույն խախտումը մեծ ավերներ կհառաջացնի։
ինչպես որ փախտկեղը օրինակի համար կենսերը եւ այս բոլոր կորձընթացին վրա աստուծո մեզ այդ ոչ մեկ ուժ իշխանություն ունի դերն է փածարցակ իշխանություն ունեցողը ինչ մեծ ու հրաշալի են Տիրոջ կորձերը չէ հալելույա փառք իր մեծության փառք իր քթության զորության ամենաքիտության ամենագարության ուրեմն Եթե դերը դեղյակ է մեր մասին, նույնիսկ մեր աչքին չերևցած բաներ են։ Եվ ինքն է գարգավորողը։ Բնականաբար նույնքան եւ ավելի դեղյակ է մեր մասին, մեր աչքին երևցած բաներ են, մեր դժվարությունները, մեր բարականեր են։ Մի խոսքով, դերը դեղյակ է մեր մասին բոլոր մանրամասնություններով։ Դեղյակ է թե մարմնավոր եւ թե հոգեվոր վիճակեն, դեսանելի եւ անդեսանելի բաներ են։ Որևէ ծածուկ բան չկա դիրոջքով։ Ուրեմն ինչպես չվստահել իրեն այն ամեն բաները, որոնց վրա միայն ու միայն ինք իշխանություն ունի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ինք հզոր հայտարարություն մորավ եւ ասավ. «Ամեն իշխանություն ինձ դրվեցավ երկնքի ու երկրի մեջ»։ Այսինքն չկա արարածը, չկա գենտանի կամ ոչ գենտանի որևէ բան, որուն վրա իշխանություն չունի մեր Տերը։ Ասկի ավելի հզոր եւ մեծ խոսքը փնտրենք դիրոջ վստահելու։ Ինչպես ասենք, վստահելու համար նախ եւ առաջ պետք է լավապես ճանչնանք կամ քաչազանոթ ըլլանք դիրոջ հատկանիշներուն, փնավորության, իր գետերուն։ Գուզեմ այդ հատկանիշներեն մի քանին հիշելով անցաթարնալ, թե ինչու պետք է վստահել դիրոջ։ Առաջին, պետք է վստահել դիրոջ, որով հետեւ ան շատ կսիրե մեզ եւ ամբողջությամբ մեզ նվիրված է։ Մեր փրկության համար իր արյունը թափած է, իր թանկ գյանքը զոհած է։ Այսօր ինչ որ Հայաստանի մեջ կթարնա հայասկի զավակներ որքան երախտաբարտ կսկանք մենք որպես հայասկի զավակներ որ մեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը գզոհապերեն մեր զինվորները Որովհետև անոնց շնորհիվ է որ մենք որպես ազգ կփրկվենք կամ կգոյատևենք մեր հայրենիքի եւ մեր ինքնության պահպանումը եւ փրկությունը իրենց վստահած ենք Հապա որքան ավելի պետք է վստահենք մեր դիրոջ, որ մեր հավիտենական փրկությունը ապահոված է։ Զինվորները կամ մարդիկ գրնան մեր քնայուն կյանքը ապահովել, մարմնավոր կյանքը ապահովել, բայց դերը անգի ավելին, ավելի արժեքավորն է, որ կապահովի մնայուն կյանքը, հավիտենական կյանքը, մեր փրկությունը։ Եվ այս մեկը աստծո անշահախնդիր եւ բացարձակ սերն է, որ հարաճկու կա։ Ինչպես որ Հովաննու 3:16-ը գսե, «Վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին Որդին տվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա չգործվի, հապա հավիտենական կյանք ունենա»։ Ամեն։ Աստված սեր է։ Աստված երբեք չուզեր, որ մենք գործվենք։ Ան միշտ ու միշտ մեր փրկության համար կգործե։ Արիդներ կշնորհե մեզի, որ մենք անդրադառնանք մեր վիճակին եւ իրեն վերադառնանք։ Եվ միշտ մեզ քրկապած գնտունի այնպես ինչպես անարակ որդին արագին մեջ հայրը քրգապած իր որդին կսպասեր այսպիսի սիրով քթարատ եւ նվիրված հայր ունինք ինչպես չվստահենք իրեն երկրորդ հատկանիշներն այն է որ աստծո պետք է վստահենք որ եթե ան միշտ մեզի հետ է ինչ պայմաններում մեջ եւ կամ ինչ վիճակի մեջ ալ որ գտնվինք հիշենք որ մենք երբեք մինակ չենք Դերը մեզի հետ է, որովհետև ինչպես Եսայի մարգարեն ասավ, անոր անունը ինչ է, Էմմանվել, այսինքն Աստված մեզի հետ։ Սամոս 2-ում գսե, «Դերը մոտ է անոնց, որոնց սիրտը գոդրած է։ Դերը մոտ է այն ամենուն, որ զինք կգանչեն, այն ամենուն, որ ճշմարտությամբ զինք կգանչեն»։ Եվ Դագավին, մեր Տերը ինք, նախքան եկինք բարձրանալը, խոստացավ միշտ մեզի հետ լալ եւ ասավ. Ահա ամեն օր ես ձեզի հետ եմ, մինչև աշխարհիս վերջը։ Ամեն։ Մեր մտերիմ բարեկամները, ընկերները կամ նույնիսկ մեր յանքի ընկերը գողագիցը գրնան մեզի հետ լալ, մեր գողքին գենալ, մեզ օգնել, մխիթարել, զորացնել, քաչալերել, բայց չեն գրնար միշտ ամեն ագնթարտի մեր հետ լալ։ Միայն Տերն է, որ միշտ մեր հետ կլա։ Երբեմն կսկանք սակայն, որ Աստված մեզի հետ չէ։ Գունենանք բահեր, որ գսկանք Աստված հերույ է մեզ մե։ Որովհետև գիտենք, որ լուր կմնա,
Եվ որոշ երբ որոշ կացության մեջ գտնվինք եւ մեր աղոթները անբադասխան կմնան։ Կգարձենք որ չի լսեր։ Մեզ մի հերույ է։ Մեզ օգնության չի հասնիր եւ մեզ մեր այդ վիճակեն չազատեր։ Հաջող կսենք ուր է Աստված։ Կտեսնե արդյոք այս ինչ վիճակին կանցնիմ։ Դեղյակ է արդյոք։ Եվ ոսկու կամ երրորդ հատկանիշը հիշելու, ասելով Աստված ճիշտ ժամանակին հասնող եւ գործող է։ Աստված ոչ կուշանա սիրելիներ եւ ոչ ժամանակեն առաջ կգործե։ Մենք երբեմն կգարձենք, որ Աստված մեր աղոթները չլսեր եւ չպատասխաներ, մեր խնդրանքները չգադարեր, կամ մեզ չլսեր երբեք, ականջը կոծած է, բայց խորքի մեջ այդպես չէ, այլ պարզապես ժամանակը հասած չէ։ Եթե մեր աղոթքի մեջ ներկայացված մեր խնդրանքը շուտով կգադարվի, ուրեմն Աստծո կամքին համաձայն է այդ մեկը եւ ժամանակը հարմար է գադարվելու։ Իսկ եթե ուշանա, ուրեմն անոր գադարվելուն հարմար ժամանակը չէ մեր օգտին համար։ Եվ պետք է սպասել Աստուծո հարմար ժամանակին։ Իսկ եթե փնավ չգադարվի, ուրիշ խնդիր այդ մեկը, կնշանակե բոլորովի մեր օգտին համար չէ, եւ Աստված մեզի ավելի լավ բանը պատրաստած է։ Չորրորդ հատկանիշը Աստուծո, ինչու Աստուծո պետք է վստահի, որովհետեւ Աստված իր խոստումները հարկող եւ կատարող է։ Աստվածաշունչի մեջ սիրելիներ 7500-ի չափ խոստումներ հիշված են։ Աստծո կողմէ մեզի դրված։ Եվ այդ խոստումները կամ կատարված են եւ կամ պիտի կատարվին։ Չկա գրնա ըլլալ կատարվին։ Կամ կատարված են արդեն եւ կամ պիտի կատարվին։ Աստված մարդ չէ, որ այսօր փամը խոստանա եւ վաղը մորնա կամ թրժե իր խոստումը։ Կատարված խոստումներեն օրինակը, օրինակ Եսայա մարգարեի մեջ, որ գսե. «Ահա գույսը պիտի հղանա ու որդի պիտի ծնանի, եւ անոր անունը Էմմանուել պիտի կոչվի»։ Եվ Եհետակային 700 տարիների ետք, որտեղ Եսայի մարգարեն Հիսուսեն 700 տարիներ առաջ մարգարեացած է։ Ուրեմն հետակային կտեսնենք, թե ինչպես ավետարանիչը կպատմե, թե երբ ավետափեր հրեշտակը, Գաբրիել հրեշտակը կներկայանա Սուրբ Գույս Մարիամին ավետելու, եւ այս աստվածային դրված այս խոստումը կհիշեցնե իրեն։ Աստծո խոստումները սիրելիներ «Այո» եւ «Ամեն» են, կսե Սուրբ Գիրքը։ Ինչ կնշանակի «Այո» եւ «Ամեն» են, այսինքն ճշմարիտ են եւ կատարված են։ Մեր կյանքի մեջ կան մարդիկ, որ գրնան մեզ խոստումներ տալ, բայց անոնք 100% վստահելի չեն, եւ գրնան չկատարվիլ, որովհետեւ անոնք մարդոցներ փխած խոստումներ են։ Գրնա խոստացողը հանգած միտքը փոխել կամ վազանցնիլ եւ չկատարել իր կատարած խոստումը, կամ գրնա ասկալ, որ իր գարողութենեն վեր փամը խոստացած է եւ կցախողի այդ մեկը կատարելու։ Միստեր Աստված, եւ փամը խոստանա, վստահ լանք, որ կկատարի։ Նույնիսկ եթե այդ խոստումը անդրամապանական թվի, ինչպես օրինակ հիշենք Սարայի բարական Աբրահամին գնոջ 90 տարեկանին խոստացավ, որ զավակ պիտի ունենա, այդ խոստումը կատարվեցավ, որտեղ աստվածային խոստում է։ Պողոս Սարաքյալ գսե. «Հավատարի մի ան, որ ցեզ գանչեց, որ պիտի կատարեալ»։ Հավատարի մի, իր խոստումին հավատարի մի, կատարող է, հարկող է։ Ինչպես ասենք, Աստծո խոստումները շատ են։ Եվ երբ աստվածաշունչը փանանք, ամեն մեկ խոստումի, որ հանդիպինք սիրելիներ, անսնաբես մեզի ուղված համարենք։ Իմդի ունենալով, որ այդ խոստումին Տերը, խոստումները հարկող եւ կատարող մեր Տեր Աստվածն է։ Հոսկուզեմ քերեցկակույն խոստումները մեկը հիշել։ Շատ քերեցիկ խոստումներ կան, բայց այս խոստումը այսօր ցեզ հետ տարեք եւ գարչած մնացեք այս խոստումին, ցեզի յուրաքանչյուրին ուղված համարելով։ Շատ կսիրեմ այս խոստումը։ Գսե. «Մի վախնար, քանզի ես հիմա քեզի հետ եմ»։ «Մի զարհուրիր, վասնզի ես քո Աստվածդ եմ»։ «Քեզ պիտի զորացնեմ ու քեզ օգնություն պիտի ունեմ, ու իմ արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ»։ Ամեն։ Աստուծո հատկանիշներեն 5-րդը, թե ինչու պետք է վստահիլ Աստուծո, որովհետև Աստված հզոր է եւ ամենաքետ։ Աշխարհի վրա սիրելիներ ամենեն զորեղ, ամենեն մեծ կարծված անձնավորությունն անգամ ոչինչ է Աստուծո մեծության, զորության եւ սրբության դիմաց։ Գիտեք, քերովբեները 6 թևեր ունենան, 2 թևերով իրենց ոտքերը ծածկելու, 2 թևերով թրջելու եւ 2 ցերքերը ներողություն իրենց երեսը կոծելու։ Ինչու Աստուծո ներկայության դիմաց իրենք իրենց այնքան փոքր
այնքան ոչինչ կսկան, որ իրենց երեսը կկոցեն Աստծո այդ սրբության եւ զորության ու մեծության առջև։ Ուր մնաց որ մարդը, եթե քերովբեն այդպես կսկա, քերովբեները այդպես կսկան, հապա մենք ինչ ենք։ Մարդը խոդի բես է գսե Աստծո խոսքը։ Հիմա գա, քիչ եկ անոր հետքն անգամ չի մնար, կչորնա գերտա։ Միշտեր դերը սիրելներ ամմահ է եւ մստնչենավոր։ Անցող օրերուն Անկլիո Թակուհին մահացավ։ Անկլիո Թակուհին մեծակույն թեմքերեն էր աշխարի։ 70 տարի թակավորեց։ Ամբողջ աշխարը կճանչնա իրեն։ Աստու անձնավորություն, ինչ եղավ, մերավ եւ վերջ։ Ալ ոչ մեկ իշխանություն ունի ոչ մեկ անձի վրա։ Սակայն մեր դերը մստնչենավոր է։ Իր իշխանությունը հավիտենական է։ Ալելույա։ Ոմանք սինել ծշպախտապար, երբ ներգացության գհանդիպին, գթիմեն գախարտական միջոցներու, փախտակուշակներու, քավատ կամ ապկարտալու, գարձելով, որ այդ անձերը ամենակետ են եւ բացարիք կարողություն կամ զորություն ունեցող մարդիկ են։ Գրնան զորություն ունեցողներ ըլլալ, սակայն սատանայական եւ ոչ աստվածային։ Եվ մենք գիտենք, որ սատանան Աստծո 1/3 զորությունը ունի միայն, երբ երկինքեն դուրս վտարվեցավ կամ Աստծո ներգայությունեն հերացվեցավ, Աստծո երկինքի զորութենեն 1/3-ը իր հետ արավ։ Իսկ ինչու միայն 1/3-ը ոչ ավելի կամ ոչ ամբողջական, բարձրապես, որովհետև ինքը ստեղծող չէ, ինքը ստեղծված է։ Նույնիսկ եթե այդ անձերը սատանայական զորություն ունեցող անձեր չլան, այլ ուրիշ բան, ինչ ալ ըլլա, գմնան հողեղեն մահկանացու արարածներ, ոչինչ Աստծո զորության, մեծության եւ ամենակիտության առջև։ Ուրեմն, ինչ որ ունի սիրելիս այսօր կամ որևէ ժամանակ, ամենակետին եւ ամենազորին ներկայացուր եւ ոչ մարդոց, եւ միայն իրեն վստահ է, որովհետև ինք հզոր ու ամենակետ է եւ ամեն բան գիտե կումասիտ եւ ամեն ինչի կարող է։ 6-րդ հատկանիշը, թե ինչու պետք է վստահիլ տիրոջ, որովհետև դերը շատ հոգադար է։ Տիրոջ մեզի հանդեպ չափազանց հոգադար ըլլալու մասին մենք կտեսնենք շատ խոսքեր, արդասանված նույն ինքն մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի գոմե։ Օրինակ, դերը ասավ. Բայց ձեր գլխում բոլոր մազերն ալ համրված են։ Ուրեմն մի վախնակ, վասնզի դուք շատ ջնջուղուկները ավելի աղեկ եք։ Ուրիշ տեղ նա գսե, ձեզ մե ով է այն մարդը, որ մե իր որդին հաց ուզե, քարդա անոր, կամ եթե ծուկ ուզե, ծուկին դեղ օձ տա անոր, կամ եթե հավգիտ ուզե, գարիչ տա անոր։ Ուստի եթե դուք որ չար եք, ձեր զավակներուն աղեկ ընձաներ դալ գիտեք, որ չափ ավելի ձեր երկինքի հայրը։ Հին գդագարանի մեջ ալ սիրելիներ գտնենք համարներ, որոնք Աստծո հոգադարությունը ցույց կտան։ Օրինակ, Սաղմոս 34:10-ի մեջ կսե. «Դերը փնդրողներուն փարություն մը բագասպիտի չլա»։ Փարությունը ինչ է? Առողջություն, հաջողություն, երջանկություն, սեր, խաղաղություն, մտքի հանգստություն, այս բոլորը փարություն են։ Եվ Աստծո խոսքը գսե. «Փարություն մը բագասպիտի չլա»։ Իսկ ուրիշ տեղ մը գսե. Իր հրեշտակներուն պիտի ապսպրե քեզի համար, որ քո բոլոր ճամփաներուդ մեջ քեզ բահեն, անոնք ցերքերնուն վրա պիտի վերցնեն քեզ, որ չլա թե ոտքդ քարի զառնես։ Ինչ հրաշալի հոգադարություն է այս մեկը։ Հրեշտակները մեզ իրենց ցերքերնուն մեջ պիտի բահեն։ Իսրայելի ժողովուրդը սիրելներ 40 տարի անաբադի մեջ Աստծո հոգադարությունը վայելեց։ 4 անաբադի մեջ անոնք ոչ անոթի մնացին, ոչ ծարավ։ Անոնց գերագրեց ամեն օր մանանայով եւ լորամարքիներով իրենց պետք եղած չափով։ Ժայրեն խմելու ճուր փխեցուց։ Քիշեր ցերեկ անոնց առաջնորդեց ամբեսինով եւ գրագեսինով։ Անոնց բահբանեց մինչեւ որ ապահովությամբ հասան խոստացված երկիրը, Կանանու երկիրը։ Աստված սիրելիներ, նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Աստված միայն Իսրայելի ժողովրդին համար գործող Աստված չէ, այլ բոլոր իր ընդդրյալներուն համար բոլոր ժամանակներուն։ Մեզի ալ Աստված նույնպես կհոգա, մինչեւ որ հասնենք խոստացված երկիրը, որ երկինքի արքայությունն է։
Այսինքն մեզ գոհա ամբողջ մեր ցանկի օրերուն մեջ։ Գարելի բանը այսպեսի հոգադար դիրոջ չվստահել։ Ուրեմն սիրելիս, գադարյալ եւ ամբողջական վստահություն ունեցիր դիրոջ վրա, որովհետեւ միայն ան է, որ ամբողջական նվիրումով քեզ կսիրե, միայն ան միշտ քեզի հետ է, ճիշտ ժամանակին հասնող ու կորձող է, իր բոլոր խոստումները հարկող եւ գադարող է, հզոր ու ամենաքեդ է եւ չափազանց հոգադար է։ Ասոնք մի քանի հատկանիշներն եմ միայն, որոնք հիշեցի, շատ հատկանիշներ կան անշուշտ։ Սակայն սիրելիներ, պետք է ասել, որ դիրոջ հանդեպ գադարյալ վստահություն ունենալը փամը կպահանջի, ինչ այդ բանը։ Հավատք։ Նախ պետք է հավատանք դիրոջ, նախ պետք է հավատանք այս հատկություններուն, հատկանիշներուն, հավատանք, որ Աստված սեր է, հավատանք, որ Աստված իր խոստումները հարկող է, գադարող է, հավատանք, որ հզոր է, ամենաքեդ է, ամենազոր է։ Եթե կհավատանք, ուրեմն կվստահենք իրեն։ Եվ որքան մեր հավատքը զորավոր է լա, այնքան վստահությունը մեծ կլա։ Իսկ այդ հավատքը ինչպես կունենանք։ Բողոս Արաքյալ գսե, հավատքը լսելեն է եւ լսելը Աստուծո խոսքեն։ Աստուծո խոսքի ընթերցումով, Աստուծո շունչով լեցվելով, Աստուծո խոսքով սնվելով, Աստուծո աղոթելով։ Գիտեք սիրելիներ, եթե հավատքով դիրոջ վստահենք, հրաշքներ կտեսնենք մեր կյանքի մեջ։ Պետրոս Արաքյալ, երբ տեսավ Հիսուս ջուրին վրա այն գալ էր, խնդրեց, որ հրաման դա դերը իրեն, որ ինքա ջուրին վրա քալե եւ դիրոջ քով երթա։ Խնդրեց փամը, որ ան դրամապանական է, մարդկային դրամապանության դուրս փամն է։ Բայց այս մեկը խնդրեց, որովհետեւ գճանչնար Հիսուսին, գհավատար անոր աստվածությանը, անոր ամենագարողությանը, գհավատար անոր խոսքին զորությանը, գհավատար, որ անիկա եթե փամը ուզի անել, գնե։ Եւ ոչ մեկ բան անգարելի է իրեն համար։ Մանավանդ որ այս դեպքեն ամիջապես առաջ 5000-ի գերագրումը դեսած էր Պետրոս, ականադես եղած էր։ Հրաշքը, որ չէր պատահած ասկի առաջ։ Մենք կար սիրելիներ, լավ գճանցնանք մեր Հիսուսի ամենակարողությունը, ուրեմն հավատքով խնդրենք իր մեջ, ինչպանի որ գարիքը ունինք, բայց առանց երկմտելու, հավատալով, որ անգարելի եւ անդրամապանական բան քոյություն չունի իրեն համար։ Եվ առանց երկմտելուն գնդգծեմ հոս։ Ինչու, որովհետև եթե դեպքը շարունակենք, բոլորիս ազանոթ է, երբ Հիսուս հրաման տվավ Պետրոսին եւ ասավ եկուր, Պետրոս վստահեցավ դիրոջ խոսքին, վստահեցավ դիրոջ իշխանության եւ զորության վրա, եւ իր հետը այդ հրաշքը պատահեցավ, սկսավ ջուրին վրա քալել։ Սակայն այն վարգյանին, որ երկմտեցավ, սկսավ ընկղմել։ Եվ սրեներ, գասկածինք Աստուծո կարողությանը վրա, այդ գասկածները վախը, մտահոգությունը կուքան եւ գնգղմեն մեզ եւ կխեղդեն մեր հավատքը, կդկարացնեն։ Ուրեմն սիրելիներ, երբ հավատանք, գվստահինք, եւ երբ գադարելապես վստահինք, այնա դեն օրհնություններ կթափի մեր վրա, այնա դեն է, որ կունենանք խաղաղ հոգի, ուրախ սիրտ եւ հաստատ միտք։ Եվ այդ պիսով հոգևորապես կաջինք եւ կհասուննանք։ Կհասնենք այն աստիճանի, որ ոչ մեկ բան մեզ կմտահոգի։ Կգնանք մտահոգվիլ, բայց այդ մտահոգությունը մեզ չալե գոծեր։ Կմնանք խաղաղ։ Անգլերենով շատ քերեցիկ խոսում կա, որ գսե, «Don't tell God how big your problem is. Tell your problems how big your God is»։ Այսինքն, եթե որևէ դժվարության հանդիպես, Աստուծո ներկայացնում է, այս ինչ մեծ դժվարության մեջ ինքը, այս ինչ փորձանք է, այս ինչ մեծ նեղություն է, այլ այդ նեղությունը թուն հաղթահարի, ասելով ես մեծ Աստված ունիմ։ Ամեն բան է մեծ, ամեն բան է զորեղ, քեզ մի ավելի մեծ այդ դժվարության ասելով։ Եվ կարևոր է, որ այդ վստահությամբ ապրինք եւ անիկա դառնա մեր ապրելակերպը, մեր գենցաղավարությունը։ Ոչ թե միայն, երբ դակնաբի մեջ ենք, երբ դժվարության մեջ ենք, այլ թե մեր խաղաղ եւ թե մեր դակնաբալի վիճակի մեջ, ամեն բարականերու մեջ Աստուծո վստահենք եւ Սաղմոս 2-ին նման միշտ ասենք. «Դերը իմ հոյվս է, ես Փանիմը կարողություն պիտի չունենամ»։ Եվ ամբողջական նվիրումով, մեծ վստահությամբ Աստուծո
գտնենք եւ Աստծո կվստահենք ամեն բանի մեջ, բանի նկարողություն պիտի ճանենանք։ Առանց որևէ գասկածի վստահենք Տիրոջ ինչ վիճակի կամ ինչ պայմանի մեջ ալ գտնվինք եւ թույլ տանք սիրելիներ, որ Տերը զորությամբ կործե մեր կյանքի մեջ։ Բոլորդ օրնված մնաք, Տիրոջ շնորհքը, խաղաղությունը եւ սերը արադապես հեղու բոլորին վրա։ Ամեն։